ήγεν φορτουγάς εις σε τόνες σε χερανάς ես երջան ήγεν կեզ գտա դու իմ կողքին հավետ մնա սերը հավեր չէ երբ դու գաս նա կչկվի Դու գիտես չէ, ինձանից չի կարելի բան թաքցնել։ Չէ, ես չեմ էլ թաքցնում։ Նայրը քեզ ուրիշ բան չի ասել։ Չէ։ Լավ մտածի պատասխանելուց առաջ։ Նադյա։ Նադյա։ Ինչու լրջացար։ Այ աստված ջան։ Հա։ Հմ։ Ինչ է եղել։ Աչկիս բան երևաց։ Ես եմ ես տան սեփականատերը։ Ինչ։ Հա, մոռացել ես։ Դունի ինձ վրա գրանցված։ Ես եմ ես տան սեփականատերը։ Սրիկո։ Ասիր վերջացնեմ։ Եման ես տեղա, են հարևանների մոտ էլ նրանց տղան եկավ, ինչ կլինի, եթե հանկարծ Եմայի մոտ էլ մահերըկը, սրանք կանայք են, ոչինչ են կռահում, հարևանն էլ միամիտ հասարակ մարդը, իսկ մահերըկը մտնի իմ սենյակ, հարցը փորձ կանի, ես ստիպված կլինեմ դիմել փախուստի, Բայց ուր գնամ, ուր, խրփող էլ չունեմ։ Կան եմ, որ եկակ, համեցեք։ Մատանին պետք է վաճառել, ինձ մոտ մի դրամ ինչա չկա, ինչքան կարող եմ ապրել ես բարեգեղչքով ու հաշվին, կվաճառեմ մատանին, վարձահատույս կլինեմ լեռնիկից, մոտս էլ ագին փող կմանա ապրելու, նա կկնիժալը պրադվայտ նա, դա,
գյուղում այսպիսի թանկարժեք իրի համար կնորջ չի գտնվի։ Այդ է եղիտ գորդ, այդ ապասնը, ինչ կարելի անել, ով կարող ուգնել ինձ։ Մենք գրեթե իրար չենք ճանաչում, բայց ես շատ եմ վստահում ձեզ։ Շնորհակալ եմ։ Հաճախոսելու համար չեմ ասում, ձեր մարդկային տեսակն է այդպիսին։ Ով էլ մի անգամ տեսնում է ձեզ, հասկանում է, որ չեք կարող դավաճանել։ Ոչ ոք չի կարող ասել, թե… Ասում են, մեկը կա, որ ինձ դավաճան է համարում։ Տարօրինակ է։ Նույնիսկ Մարլենը, որ ձեզ թշնամու ճամբարից էր համարում, միշտ ասում էր, որ դուք ունակ չեք ստորության։ Ու ավելացնում էր, ի տարբերություն եղբոր Վարուժան Վարուսյանի։ Ես ձեր եղբորը չեմ ճանաչում, Մարլենն էր այդպես ասում։ Գիտեմ, նրանք վաղուց վախոյաններ են։ Բոլորը կարծում են, թե նրանց թշնամությունը սկսվել է հյուրանոցային համալիրի պատմություններից հետո, բայց դա այդպես չի, դա ավելի վաղուց է սկսվել։ Սուրճ կխմեք։ Շնորհակալ եմ, ճիշտ ասած ես մի քիչ շտապում եմ, եթե կարելի է անցնենք բունյութին։ Ինչի համար եք կանչել ինձ։ Ես… ճիշտ ասած չգիտեմ ինչից սկսեմ, այն ինչ հիմա կասեմ ձեզ համար շատ տարօրինակ կլինի։ Ես… սուրջ բերեմ, լավ։ Լավ, եթե կարելի է, սուրճով թեյ։ Սուրճով թեյ։ Այո, դժվար բան չկա, ջրի փոխարեն թեյ եք լցնում և մի գտալ սուրճ, առանց շաքարի։ Լավ, ես տան աշխատողին ազատ եմ արձակել, որ հանգիստ խոսենք, ես հիմա։ Իսկ Էման ինձ դավաճան է համարում, իրավունք ունի, սա արդեն երկրորդ անգամն է մեր համատեղ կյանքում, համատեղ, երկու ամիս ենք միասին ապրել, մնացած 25 տարին ապրել ենք իրարից հեռու, սրտով անբաժան,